Լա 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 պամ պամ պամ։ Արավա, այս վիդեոն սա պիսա գնացել ուժը։ Okay, ձեն, դե ուրեմն բա, չէ, սենց մի քիչ գեշ եք նայվում։ Մի վայրկյան ժողս։ Բարև բոլորի ժողովուրդ, դուք գտնվում եք Job Gaming ալիքում, այսօր մենք հագած ենք կարմիր շորերը, մեր են լվաց, հիշում եք, որ լվացել է երկար ժամանակ, չենք հագել, այսօր հագել ենք, դրա համար չեք մոռանում բոլորը դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որտեղ մեր ալիքում դուրս է գալի Minecraft, անցած սերիայում ճամփա ենք ընկել, ուզում ենք գտնենք իմ տունը, չեմ գնաց, որ ես մեր տունը չեմ գտել, բայց սակայն շուտով ես ու Տիկոն կգտնենք, այսօր էլի Տիկոն մեր հետ չի, ու ես շարունակում եմ ճամփորդությունը իմ, նո, հա, տան դեպի տուն գնալու ու սկսեց անձրև։ Ու այստեղ էի կայանել։ Հա։ Հենց այստեղ կանգի առեժող, ասեցի հանգստանամ, բան քնեմ, դուդիմ, շուդիմ, ես կրավատս արդեն կարամ քանդեմ, վերցնեմ, ունեմ ես վեշեր էլի մոտս արկած։ Էսի երեկ անգել, պիլաջորներին սպանել եմ, դրանից է զելյան անգել, էս զելյան անգել, չգիտեմ նույնիսկ ինչ զելյա է, բայց դե։ Համենայն դեպս մենք իմացանք անցածերեն պիտից էլ, համենայն դեպս իմացանք, որ մենք մեր նախ մեր զադանյանից մեկն արեցինք, ու երկու հատ շունիկ եմ ընտելացրել վիդեոյից դուրս, դա վիդեոյից դուրս ես խաղացի, բզբզացի, դրա համար եկե ու այստեղ կանգ ենք առել։ Հա, ինչ էի ասում, ժողս, էսի վերջ, էստի ու քելեկեթանք սենց համետ գտնենք։ Ինչ էի ասում, ժողս ու գիրք, էս ինչ գիրք է։ Հալավս երևի հին գիրքերից է, էլի ընկել է, սենց մնացել է ստեղ։ Օ, շունիկներ։ Հա, այստեղ էին կանգ առել ժողս։ Մի խոսքով ստա գիրք ասում եմ հին գիրքերից կլինի հաստատ։ Մի խոսքով անձրևն թարսի պես սկսեց։ Լայքերը դրեք, չմոռացա, մոռացա ասեմ, վայ արա։ Մի խոսքով եկեք ջոգինգ ես ես ինչ գիրք է, բայց վստահ եմ հին գիրքերից է, արա եկեք, եկեք, արա այս ձիուս չկորցնեմ էլի, ես ինչքան ժամանակ է ձիուն կորցրել։ Նայ, տունն եմ կորցրել։ Մի խոսքով ամեն ինչ կորցրել եմ։ Տիկից տեղեկատվություն չկա, ազատեցինք, բայց տղեն գնաց հանգստանալու։ Ու երկար ժամանակ չկա, բայց վստահ եմ այս անգամ չեմ կորցրել, երևի մյուս վիդեոյում արդեն, ու սրանից հետո մյուս վիդեոյում արդեն հաստատ կգա։ Եկեք մի հատ ընթերցենք։ Կարճ էր գրած, բայց ես այս բան չեմ ստացել ու գ-ով է սկսում։ Արա ժողս, ոնց հասկանում եք, մենք պրծում չունենք այս անտեր գրքերից։ Արա ինչ եք ուզում մեր խախանդ կյանքից, չնայած արդեն ամեն ինչ պարզ է, այդ ադմին ինչ ընկել եմ ես ստեղ ես ադմինի թեթև ձեռով, սենց արկածներ են ինձ սպասվելու։ Եկեք հասկանանք ինչա գրած։ Գյուղն քո կարիքն ունի, արագացրու։ Ու վերջ, գյուղը քո կարիքն ունի, արագացրու։ Նո ես էն, եթե խոսքը հին գյուղի մասին է, ես մեռնեմ, այնտեղ հետ չեմ կարա գնամ, որովհետև ճամփեն թե հիշում եմ, այն ժամանակ է կոորդինատներս ես насտրոյքեն չէի տվել, որ կոորդինատները գրեն, ու չգիտեմ տեղը, եթե այդ գյուղի մասին է խոսքը, իսկ եթե ուրիշ գյուղի մասին է խոսքը, տեղում հասկանանք։ Դե եկեք սենց ճամփան գնենք, նայեք, էսի եթե գիրքը ստեղ էր ընկած, ուրեմն այն լոգիկան ուղիղ պետք է գնանք, որ մի բան տեսնենք։ Շունիկներս եկեք իմ հետևից, արա, նենց երկուսին արեց ստեղ թափառում էին, նենց մեղք էին, ասին թե լասն է, մոտս եք ապրած բան կար, ոսկոր կար, սկիլետ էին մի քանի հատ սպանեմ, ու տեն։ Դե մինչև ճամփան գանք, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, մինչև տեսնենք ուր ենք գնում, հասնում, եկեք սենց քիչ մտածել, սենց հարմար ա մի քիչ։ Հա, ուր պետք է գնա, արա, հա, սենց, սենց, ոնց որ ես կամ։ Արա թե, արա որքան պետք է գնայինք, խառնեցի մի րոպե։ Ոնց որ էս կողմ, գիտեք, արա սա անձրևն էլ որ սկսել է։ Вообще չի թողում, հոп, չէ, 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 մեզի գետեր պետք չի, մենք այս տարածաշրջանում պետք է գյուղ գտնենք, որովհետև այն անտեր գիրքը ես կյանքումս չեմ տեսել, այդ նշանակում է տարածքի գյուղերից մեկն է, էլի։ Ջունգլի, չէ, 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 չէ։ Այ ախպեր, գյուղը ուր է, գյուղը, գյուղը։ Հուսանք հեռու չի, չի թվում հեռու կլինի, որովհետև չէ, հորը ոնց ոնք, ոնց ոնք, ոնց ոնք, դզեց։ Հեսա գյուղը իմ, արա ժող, արա էս ինչ հարատ է, գյուղ դզեց, այ մի քիչ ուրախ եմ, մի քիչ տխուր եմ, բայց քանի որ, էսի ագարոտն ա, արա, արա, էսի էն տիկի ասած հարուստ գյուղերից ա, էն ամենահարուստ գյուղերից չի, բայց ի տարբերություն իմ գտածների հարուստ ա։ Արա եկեք, ստեղ Յանին ջուր խմելու տեղն ա, յանց, արա ձիուս պիտի ստեղ պահենք ու երևի մենք էլ մինչև տիկի գալը ստեղ կմնանք։ Արա խոզուկը չփախնի գյուղացիներն ինձ լղկեն։ Չէ, լավ, եկեք էս քանդենք։ Արա, խոզուկ ջան, էյան գնա։ Չէ, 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 չէ։ Չուտես ես սրան, գնա, խոզուկ ջան։ Արա, ախպեր, էս ինչ ենք շինում, ժող, в общем, Ահա, ժողը, սուր էինք կանգ առել, էս մասը նու, ստե մի քիչ բան շինեցի, բայց դե ձիուկից բերինք հարմարացրինք էստեղ, նու, թող մնա էստեղ, ինչ վատ ա։ Թող մնա, ու մենք էս գյուղը լուտ ենք անում, давайте, go։ Այստեղ հետաքրքրող բան չկա, չգիտեմ այս գյուղում որտեղ կհաստատվենք մինչև տիկի գալը, բայց ես գիտեմ, տիկը պատմել է ինձ այս հարուստ գյուղերի մասին, ես գիտեմ այս գյուղերի բովանդակությունը ու գիտեմ, թե ինչ գյուղ օրը մոլոտես ջրվեժը բան, այն մի գյուղը փաստորեն իմ յոքից, նու, հին գյուղ ա եղել, է, ոչ թե հին, այ բան, էլի, աղքատ, այ, հին գյուղերը կան, էս ինչեր են, ժող, առաջ անգամ եմ Minecraft-ում սենց մոբեր տենում, ինչեր են, հեն են, ալքել եք եթանք, մարդ ես, շունիկներ, ինձ պետք չի, որ դուք խառնվեք, ուր ա մի շունս, եկեք արագ, շատ շտապ, էս դնենք, էս դնենք, ու սենց անենք, всё, որ մեռնենք, ստեղ ծնվենք, էլի, մի հատ էլ Всё, այ մի քելի գնանք դրանց վրան, տենանք ով են, ինչ են նրանցից вообще ներկայացնում, որ մեզ ուզում են ինչ-որ բան արած լինեն։ Էս են, ժող։ Էս ովքեր են։ Օր, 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 էս գազոզով տպել են։ Կտրտեմ։ Օխ, օրա, երկու սրտիկ են տանում ուտելով։ Օրա, ուժեղ են, ժող, ուժեղ են, ժող։ Ինչ կռիվ պետք է անենք սրանց հետ, չեմ կարա սրանց շրջանցեմ ես։ Ոսկի այստեղից կան։ Էս սրանք այս տունն են օրը ինչ ուժեղ է։ Ես, ես։ Իսկ կարան կպանեմ, չեմ կարա։ Ժողը, սրանք էս տունն են պաշտպանում, նայեք։ Արա, բայց կուտեն ինձ։ Էստեղ ինչ-որ բան են ստեղ պաշտպանում։ Ինչ եք պաշտպանում, հա։ Պատմել։ Սրանք ես սրանք կուտեն ինձ։ Ես ես ես։ Ինչ ասի՞ք։ Այստեղ էսի բաց մնաց, ոչ մտնենք։ Այստեղ կա մեկը։ Արա, սաղին ոչնչացնում է, ժող, էս ինչ է կատարվում։ Ախ! Արի ասեմ, հա, մե ուտարից մեռնում ա, շատ լավ ա։ Պաշտպաններ են անունով։ Ուժեղ, արա, ստե ինչ-որ էս տան մեջ ուրեմն կարևոր բան կա, որ պաշտպանում են։ Այս թվում եթե ոչ ես, ապա մյուս սերիան հաստատ բոմբ սերիա է լինելու։ Ու այս ինչ-որ մոնստրներ են թազա հայտնվում Minecraft-ում։ Մեռել է։ Մեռի։ Օ, շատ լավ ա, մենք էստեղ տվանք, էս տաղը դզեցինք вообще։ Եկեք էս անգամ նիզակով, հա։ Մի հատ հասկացնենք սրանց ով ով ա։ Հա։ Հա, մեռի, արա։ Ախ, հա, լավ, ես հասկացա ինչ կանեմ։ Ուրա։ Մեկովս, давай։ Բում, սատկար։ Բում, սատկար։ Էսի մեկ, էսի երկուս, իրեք, սատկեք էլ հերթով։ Ինչ է տվեց ինձի։ Սատկեք, էս տան պաշտպաններն են, ժող, ստե մի բան են չէ տան մեջ ու սենց եսի միշտ թազա մոբեր են էս տունը պաշտպանում, որը շատ վատ ա։ Էդ ինչ էր։ Ստեղ ինչ-որ բան կա, բայց երևի բագ ա եղել իմ ջոգելով լոգիկայով, որովհետև չի երևում։ Արա, ինչ-որ մոբի բան ա, ժող, ես չգիտեմ ինչ ա։ Այստեղ ա։ Վայ։ Արա, ժող, տեսա՞ք։ Օքեյ, բայց դա հեն արա բագ էր եղել, չէր երևում, ես ոնց է չէր լինում սպանել։ Արա, վեկալ նետդ։ Давай, խինայք։ Բում։ Երկու ուդարից կով հեռու դեմս քեզ չխտա։ Բում։ Ա, գրիպեր էր արա կողս տրակավ, չգիտես, ես ասում եմ, ես սենց վերջինը որ մեռավ։ Հեսա, ժողոս, մի խոսքով, ստեղ էս տունն ա, էս մոբերին նոր յարը ցվրին, պրոստո ստա գրած ա անհայտի տուն, բայց պատմությամբ լիքը։ Այսինքն էս տունը ինչ-որ անհայտ X մարդու տուն ա եղել, բայց պատմություն ա ունեցել էս գյուղի էս տունը։ Օքեյ, երևի լավ տուն ա, ստեղ ասես ծակ։ Այսի մենք ենք բացել, օքեյ, հիշեցի։ Ժողս, ես մի քիչ ուզում եմ բարեփոխումներ։ Այսպես բաներ կատարեմ, որ մեր հետևից զոմբի ա, կրիպեր ա, չկա ու հարամի, ու նայեք ստեղ։ Էստեղ ունենք, օրա, բայց իմ motivation-ները շատ։ Ունենք ինչ-որ այսենց end crystal, ունենք obsidian մի հատ, ունենք էսկան լիքը դինամիտ, ինչ-որ բան ու ստեղից ինչ ունենք։ Ա, ստեղից է տուֆտություններ ունենք։ Չարախյա տուֆտություն, հաց ունենք, եկեք հացերը վերցնենք։ Ունենք ստեղ, էս մնացած այդքան ինձ չի հետաքրքրում։ Օ, գիրք ունենք, այս գիրքն է ինձ հետաքրքիր։ Ա, եկեք էս էլ հետ դնենք, մարդ էս։ Այս տունը ստեղ ոչ մի բան չկա կրավատի տակ, օքեյ, կրավատը հետ։ Ահա, ժողոս, մի խոսքով, այստեղ ենք կանգ առել, եկեք արագ այս գիրքը կարդանք։ Այ հորս, կարտավավես, вообще չունեմ, ժողոս, հասկանում եք իմ իրավիճակը, արդեն գժվում եմ, չի կարելի հես կան ախր, գժվանք ուժը։ Քելեք կարդանք, տենանք ինչ ա մեր գրած։ Գնացինք։ Ես Վարտանն եմ։ Օքեյ, նա, Վարդանն եմ։ Օքեյ, Վարդանն է այս տան տերը, հետո։ Բայց դա կարևոր չի։ Սա իմ գյուղն է։ Այս ինչ էր։ Հա, սա իմ գյուղն է, որտեղ եւ իմ, հա, գյուղն է։ Եվ իմ կավ։ Հա, սա իմ գյուղն է, որտեղ, հա, սա իմ գյուղն է եւ իմ կարտան, որտեղ ես, հա, որտեղ խաղացել եմ երևի, բայց դե վերցրու սա, ով Հա, вообще, ժողոս, ասում է, այս իմ գյուղն է, իմ կարտան է, որտեղ խաղում եմ, բայց դե վերցրու սա, ով որ կարդում է այս գիրքը։ Մեկին քեզ, մեկը քեզ օգուտ կգա ազատվել չար։ Հա, ասում է, այս, այդ որ սնդուկում տեսանք, այդ մեզ կօգնի ազատվել չար լորդից, ով իր երկվորյակների հետ կառավարում է մեր եւ այլ գյուղեր եւ սպանում է քեզ։ Հա, եւ սպանում է։ Սպանում է։ Հա, հասկացա՞ք, ժողոս, ինչ որ X լորդ կա, լորդը, ովքեր չգիտեն, այն մարդիկ են, այն, արա ոնց բացատրեմ, ժողոս, в общем, երկվորյակներ ունի, իապես սենց բարեկամներ ունի, լորդեր են իրանք, էլի, սենց շեֆեր են, նստած ուտում են, կառավարում են գյուղերը, ոնց որ գրքում ա նշված, օքեյ։ Շարունակենք կարդալ։ Եվ իմ Սեյսեյ Կայը, օքեյ, ինքը Սեյսեյ ունի, որի անունը Կայ է, դզեց, գնա նրա մոտ, նա խորհուրդներ կտա քեզ, թե ոնց հաղթես, նա ապրում է այս գյուղում եւ իմ հետ փորձում էր գյուղը ազատել լորդից, նաև նա հաղթել է ձյունե հրեշին, ով եկել էր գյուղ որսի համար, նա ապրում է հեռու ձյունե վայրում մի հսկա եւ, հա, մի հսկա եւ է հենց լորդի, հա, եւ ես հենց, հա, հա, ջոգիկ, ասում է, ինչ որ Սեյսեյ լուրջ տիպ է, յան մարզել է, ինքը էս գյուղի լուրջ դեմքն ա եղել, պաշտպանել է, ինպես խաղցող ա եղել։ Նաև բանը, լորդից այդ, էս ձյունե հրեշ ա եկել, այսինքն, ժողոս, այդ նորվա բանին, որ մենք տեսանք, այդ գետնի տակից բուսնող, այդ, в общем, հասկացաք, դրանց, այդ բույսերին, հա, այ դրանք, ու բացի դրանցից էլի ինչ որ եսին քանի տեսակի հրեշներ կան մեր Minecraft-ի աշխարհում, որ նոր են ավելացել ադմինի թեթև ձեռքով։ Ու մենք տեղյակ չենք, որ Minecraft-ում չեն եղել, այսինքն իրանք հենց ադմինի կողմից է ստեղծված, ոչ մեկը իրանց մասին չի իմացել ու չկա ոչ մի կարթայում։ Հիմա բանն այն ա, որ շատ վատ ա այդ ամեն ինչը մեր համար, ու իմ ու Տիկոյի առավել ևս, ու հուսանք իրա սենսեյը բարի սենսեյ ա, ու հասկացաք ինչի մեջ չենք ընկնելու։ Հա, հաղթես նրան, ալա, որ ձյունե, հա, վայրում մի հսկա է, եւ ես հենց լորդի դեմ է, որ, հա, լորդի դեմ կռվելուց ա մեռել, նաև նրա մոտ է մայակը, գնա եւ փրկիր բոլորին, հերոս։ Արա, մայակը, այն մայակը, որ գտել եմ ադմինի տնից, այդ լորդը իա աշխատողներին կոպիտ ասած ուղարկել ա իմ տուն, այն տունը, որ հիմա չենք գտնում, հիմա երևի այդ տունը ավիրել են պրոստը։ Մի րոպե։ Հա, այդ տունը ավիրել են, աղավաղել են, այդ տան մեջ բան չկա։ Ու այդ տան մեջ հենց գտնվում ա, հասկանում եք ինչը, մայակը, հա, հենց այն մայակը, որ մենք ադմինի հին տնից ենք գտել, իա սպասավորներին ուղարկել ա, եւ նրանք այդ մայակը գողացել ու բերել են։ Իսկ մենք պետք է երևի թե այս ամեն ինչը վերցնենք, այս գիրքը էլ պետք չի, այս սրանք վերցրու, այսենց։ Ու գնանք իա սենսեյի մոտ, գնանք տեսնենք որտեղ ա սենսեյը ու վիդեոն գո կտամ, ժողոս։ Դուք էլ ինչ ասած, լայքերի մասին չմոռանաք, անպայման լայքերը դրեք եւ բաժանորդագրվեք Լիով Gaming ալիքին, էս գազան նորաբաց, նու նորաբաց չէ, բայց էս գազան ալիքին։ Ախ, ժող, մեջքս ուժը ցավում ա, ախ, այ մի հատ էլ դիմաց Լիով, ախ, թռի, այ այդ գաղափար չունեմ սենսեյին ուրա, ման եմ գալու ամբողջ գյուղը, ոտքերս ուժը ցավում ա, այսօր գյուղը լուտել չեմ անում, չեմ թալանում, որովհետեւ ուզում եմ նախ հասկանամ Վարդանն ով ա, իա սենսեյին ովքեր են, ժողոս, էս ձեր լայքերին ա արժանի, խնդրում եմ դրեք այդ անտեր, կնոպկեկը սեղմեք, մինչեւ ես հասնում եմ նրա մոտ, նրա մասին լայքերի չեք մոռանում ու անպայման հիշեք, որ ես ու Տիկոն այս գյուղից դուրս ենք գալու, հաղթելու ենք, ումտեղ ինչ-որ կանաչ բան եմ տեսնում ու վախենում եմ մոտիկ գնամ։ Օ, բարև, սեյ դզեց։ Օ, դզեց։ Ժողոս բերում եք սենսեյնը։ Եվ նորություններ կան, չկան, չկան։ Okay, սենսեյ, հիմա կտեսնենք դու ով ես, բայց դե, ոչինչ դեն ես անում, սենսեյ ջան։ Ուստե գրածա իմաստությունն է ճանապարհը, ուստե ինչ-որ բլոկ ա պրոստոյ։ Խեա կանաչ, ես էլ չգիտեմ, բայց թող ձեռք չտանք նավսյակի։ Եվ սենսեյ ջան, չես ուզում պատմես ով ես, ինչացի ես և այլն, և այլն ավելի ճիշտ։ Հա։ Հա։ Հաճելի է, ոնց հասկացա դու լիով գեյմինգն ես։ Հա, ես սենսեյ Կայն եմ, ով մարզել է Վարդանին։ Նա շատ ու վրա ու վրա էր աս գյուղում, նա ու վրա էր բոլորին հաղթում էր, բայց հենց Լորդի դեմ կռվի ժամանակ է, որ նա չդիմացավ և պարտվեց։ Հա, իմացի ես եմ բոլոր հրեշներից մեկն եմ։ Ահ, ուր են կանգ առել, ես եմ բոլոր հրեշներից մեկն եմ, որնով դու հանդիպեցիր և հաղթեցիր։ Հա, էն բոլոր բույսերը, որ ծնվեցին, ես դրանցից մեկն եմ գոյություն ունեն իմ պես ևս 10 քանին 12 հրեշներ, այսպես մոբեր, որ ադմինի հենց իր ձեռքերով է ստեղծել, մեզ, այսինքն մենք Minecraft-ի ոչ մի կարտայում գոյություն չունենք։ Այդ այս ամբողջ ամեն էս կարտայում ենք մի հատ ենք, ես մենակ եմ։ Այո, հենց այդպես։ Ես սենսեյն եմ, ես քեզ կպարապաստեմ, որ դու հաղթես Լորդի, որովհետև ես էլ շահեր ունեմ, ու ինձ անհրաժեշտ են, որ ազատվեն Լորդից։ Նու, բացի եթե Լորդը տիրում է այս գյուղին, իսկ այս գյուղն իմ իրականում իմ ծննդավայրն է, որտեղ ես ծնվել, մեծացել եմ և այսպես ու վեր Լորդ եմ դարձել։ Ժողս, հուսամ դուք հասկանում եք նա ինչ ա խոսում, թողենք շարունակի։ Ա, հետո սենսեյ ջան։ Հա, ու ինչ կանգ առել։ Միշտ պետք է ասե, ես նրանցից մեկն եմ, նա մեզ ստեղծեց, մենք փոքր էինք, վազվզում էինք այստեղ, այնտեղ, բայց երբ մեծացանք, որոշները նրանց, որոշները չարություն ունեին, հա, հա, չար են տրամադրված այս աշխարհի հանդեպ և այդ պատճառով էլ հենց Դյունե հրեշը, որ ապրում է Դյունում, իմ եղբայրներից մեկն է, ով եկել էր այստեղ, իսկ ես ստիպված եղա կռվել, հաղթել, իմ փայտը, իմ հիասքանչ փայտը, կարող ես տեսնել։ Ահա, այդ մեջքիս փայտը, իրականում լեգենդ է, նա այդ դրա շնորհիվ եմ ես կարողացել այդ Դյունե հրեշը վտարել այստեղից, ամեն մեկս մեր ուժն ունենք այս ամենում, նա իսկական հսկա է և քոր չեմ տա գնամ նրա հետևից, դժվար գտնես, հեռու հեռուներում է ապրում, նա շատ հեռավոր տեղ է։ Իսկ Լորդը մի քիչ այն կողմ է մեր գյուղից իր բաների հետ, իր բարեկամների, հա, երկվորյակների հետ։ Եվ փորձում է ամեն գնով իշխել գյուղին, եթե ուզում ես, իմացիր, ճշմարտությունն է միշտ ճանապարհը։ Միասնությունն է ճանապարհ ավելի ճիշտ, դրա համար իմաստություն կլինի, միասնություն երկուսն են, դրա համար հիշիր դա և փորձիր հաղթահարել Լորդին։ Ես քեզ մարզելու բանը չունեմ, դու շատ ուժեղ ես և նման ես դու Վարդանին, հուսանք հոգեպես էլ ես նրան նման և չար չես, ի տարբերություն իմ մյուսի, որ ծնվել են մյուս հրեշների, ովքեր պատրաստ էին սպանել ինձ, հա, հենց այդպես, ես միջներից բարին էի, ով փորձում էր ամեն գնով ես պարապեցրեցի Վարդանին, ու հենց Վարդանն է, որ կարողացել է Լորդին մեկ անգամ հաղթել, երկրորդը հաղթել, Լորդը չընդունեց իր պարտությունը և սպանեցին։ Սանին, հա, սպանեց, դաժանաբար, նա իմ քույրն էր, նու իմ այդ հրեշներից մեր, որ ադմինը ստեղծել է մեկն էր, նա Դյունե հրեշը, երկաթե զորավարը, նաև կան այլ հրեշներ, այդ բույսը, մենք ամենաթույլը մեր սլայմն է, հա, սլայմները գիտեք Minecraft-ի, այնք, նա պրոստը թռչող սլայմ է, նա սպառում է ուտելիք անկնում և այլն, և այդ բույսն էլ է մեր անդամներից մեկը, նրանք բազմանալ հատկություն ունեն, իսկ մենք ոչ։ Մի խոսքով, ամեն մոբ իր տարածքն ունի, իր տեղն ունի։ Դե ինչ, քեզ բարի ճանապարհ և գեյմինգ, հուսամ հերոսությունը ցույց կտաս դու ընտրել ես։ Շնորհակալություն շատ, սենսեյ ջան, իրականում լավ էլ խոսում ես, մալատեց, իմ դուրը շատ եկավ սենսեյը, և խորհուրդ չեմ տալիս ժողոս, ոնց հասկացաք, իա խփենք։ Ինձ թվում է, այս կանաչները պիտի ջարդենք ժողոս, չգիտեմ, դες տպավորություն, օրա, հա էլի, սիդի ստեղ, չէ, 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 բան մի գրի, ու հետև ինչ-որ կանաչ ասեն, լի քանդենք այս կանաչները, ու սնդուկ, սնդուկ, ժող, եկեք տեսնենք մեջ ինչ ա, էս ինչ ա, ժող։ Մի զարմացիր, ով գեյմինգ, դա իրականում։ Հա, հենց այս ցեղեմ հոբելը, հա, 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 որովհետև էդ իրականում իմ փայտիկն է, հա, ես կարողացա տպել բնօրինակ, այսքան ժամանակ ես սպասում էի քո վարուստին, և մինչև այդ իմ փայտիկի երկրորդ տեսակը ստեղծեցի, որի շնորհիվ էլ դու կհաղթես, հենց Լորդին տեսանկյունը, հա, հա, հա։ Լավ սենց էիր, ես կուժեղանամ ու քեզ էլ իմ սեփական ձեռքերով կսպանեմ, չէ, լավ, չեմ սպանի, կներես, կներես, սխալ արտահայտվեցի, կծեծեմ, արա, այս անձրևին է, սեսի է, ոնց էստեղ նստում ա, սենց մոգությունն անում, նայ, ժող։ Վզեց, ոյ, քու, կայծակ, արագ վազենք տուն, արագ, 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 ախ, կյան գնաց, չէ, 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 սարդը, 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 ահա, давай, давай, ապա հենց Վարդանի տունն է, երևի այսօր կմնամ, давай, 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 արա, սարդը կարամ ալնի վերև, կարամ, ապա ինչ անեմ, ախ, давай, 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 Վարտան, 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 որտեղ ա Վարտան, Վարտան, շունիկներ, ոնց հասկացա, ձեր օգնությունը պետք, давай, կերեք նրան, կերեք էս սարդին, սպանեք սրան, ախ, սպանեք էդ սարդին, ախ, սպանեք, արա, չէ, էս չի սատկելը, արա, դե սատկի արդեն, չմենիշ չկպնես, всё, շունիկներ, արագ եկեք ներս, շունիկներ, եկեք ներս, այս շունիկներ ջան, եկեք ներս, սրանք գիժ են, դե դուք գիտեք, չէ՞, գալիս մի եկեք, ժողս ուժեղ սերիա է, մյուս սերիայում կգնանք Լորդի դեմ կռվելու, բայց ես անհամբեր եմ ու շատ հետաքրքրասեր եմ, այդ իսկ պատճառով այս զենքը պիտք է փորձարկեմ, давайте, եկեք տեսնենք էս ինչ մոգական բան է, էս ինչ ա, դե, եկեք գնանք մի հատ մոբի վրա փորձարկենք, ինչ որ հավես փայտիկ ա, սենսեի փայտիկն ա, է, փայտիկ եմ ա, վեծման, давай հենց իրա վրա է փորձարկենք, չէ, մի քիչ վերև պիտք է պլնենք, ասենց, давай, արա, չեմ կարողում, ժողս ոնց հասկացաք, էս, արա, բայց ես վախում եմ, էս վեծմայի դեմ լնեմ, է, շատ մոգական ուժեր ունի, կորավ, էսա, давай, go, давай, վեծմային հենց, давай, հենց վեծմային, давай, արա, խպի, թե չի կպնում, ա, շունիկ, շունիկ, նստի, դու էլ նստի, հոպ, հոպ, ես իմ ինչ գցես վրես, ես իմ ինչ գցե վրես, վազի, վազի, ես յան, արա, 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 հոպ, ժող, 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 կես խպի ա վրես, ուղիղ ու մեռանք։ Ժողս, չգիտեմ, դուք լայքերը պիտի դնեք, էս սենսեի փայտիկով ես իհարկե չգիտեմ ոնց պետք է հաղթեմ այդ լորդին, մի քիչ հույսերս շատ, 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 շատ քիչ է։ Արա, չէ, էլի մի րոպե։ Չէ, պրոստը պետք է սենց, հա, ձևն ասես, սպանում ենք, քարեր ա պոկում գետնի տակից ու խփում ա։ Ուժեղ է սենսեի փայտիկը, իմ դուրը շատ ա գալի։ Նո, ճիշտ այդքան է օգտագործել ձևը չգիտեմ, բայց վստահ եմ կսովորեմ։ Դրա համար դուք լայքերը պիտի դնեք։ Էս էլ հենց բարև, բան, գնացի, նայեք, նայեք։ Արա, քիչ եմ կարող խփեմ։ Давай, մի հատ էլ, давай, գն։ Չէ, չկպա, չկպա, օքեյ։ Նո, հասկացաք, ժողս, в общем, սենսեի փայտիկ, սենսեի գավազանը, արխի փայտիկ ասում ես կամ վաղ, գավազանը շատ ուժեղ է, ինքը ինչ-որ բուսական, ինչ-որ հավես ու ոչ էլ շատ մոգական ու չար բաներ ունի իրա մեջ, դրա շնորհիվ է պետք է փորձենք, նու մենակ դրա չէ, նաև էս իմ մոտի բաների շնորհիվ է պետք է փորձենք, հաղթենք, այս զոմբիների վերջը պիտի տամ ես, մեր գյուղը հերիք եղավ արդեն, ձեր տակ ապրի, давай, давай, խպի, խպի, արա գրիպեր էր, հոп, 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 давай, օգնի գյուղացուն, տվեցի գլխին, բայց չէ, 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 վազի, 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 արա, սենսեի բանը ես չեմ կարող օգտագործեմ, պիտի կարող է հենց ձևն ա տենց, որ ես պետքա, հենց էս որ ասեց ինձ պետքա մարզի, ես սա, ինքը սենց ուղղակի ինձ չէր տանը վեր էս բանը, դրա համար, դրա համար, давай, давай, ահա ոնց որ սովորում ենք, հա, էս մոտիկից ա էս սիրում կռվել, էս գավազանը, բում, давай, давай, մի հատ էլ, պիտի սպանեմ ձեզ, ձև չկա, давай, давай, գեմպ, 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 անդադ խփելու եմ, որ սատկեք, արդեն ներվական դարեցիք, սատկեք արդեն, ոյ քու, давай, մե, դզեց, տեսաք ժողս, ուժեղ ենք մենք, շատ, շատ, շատ ուժեղ ենք, դա էլ ապացուցում ա, դուք մնում ա ձեր լայքերը տաք, խրախուսեք ինձ, և ես էլ վիդեոյից դուրս մի քիչ փորձեմ գոնե այս գավազանը էշը ցեխից հանեմ ու կարողանամ տիրապետեմ այս գավազանին, որ մյուս վիդեոյում արդեն Լորդի վիզը դնենք սեղանին եւ այս գյուղը ազատենք այդ գրողի տարած հրեշի ճիրաններից։ Օ, դե, ինչքան խնձոր կա ստեղ, որը շատ լավ է։ Անդիր այս կասեի, մի խոսքով լայքերը դրեք, ժողովս, մենք էլ այս գյուղը չենք էլ լուտարե, բայց ես երևի կմնամ Վարդանի տունը հենց, որովհետև ինձ մշտներից այդ տունը մի քիչ քաշող տուն է, էլի, սենց ասած, երևի այնտեղ կմնանք շունիկների հետ, համե մեծ տուն է, էլի։ Մի խոսքով լայքերը դրեք, ժողովս, տեսնենք ինչա հասկացաք, էլի։ Առաստեղ եկա Վարդկեսի, գնաս տուց։ Всё, հասկացաք, ուժեղ սերիա ստացվեց։ В общем, ես արդեն հիսա կհանվեմ, հա, բրոնյա, մրոնյա կդնեմ, կտեղավորվեմ այս տանն ու կքնեմ, դուք լայքերը չմոռանաք, ասեցի մյուս սերիայում կփորձեմ մաքսիմալ գավազանը կարողանամ կառավարեմ, հա, որ լորդի վերջը տանք, մեծի գավազանը այս տեները, բան, համել այդ սենսեի բանով կարելի է լոգիկա եւ Վարդանի լոգիկա հասկանան, որ ոնց որ թե այդ լորդին հաղթելու միջոցներից է իա կասյությունը տրաքացնել, այսինքն իա իշխող տարածքը այդ որտեղ որ ինքն է, պիտի տրաքացնենք, բում, շակալակը անենք ու վերջանա այդ դրա կայսրությունը, եթե իա սպանենք, այդ կողքը ասած մի հատ սնդուկ կա, նու, էդի վիդեոից դուրս ասեցին, ստոպ տվեցի, ասեց, որտեվ չէր ուզում վիդեոն լսվել, ես իխարի ձեզ ասում եմ, որտեվ եթե իմանա, կկա իմ վիզը կկտրի, կոպիտ ասած, այն սնդուկի մեջ ամեն ինչ կա, կա հենց այդ սնդուկում է գտնվում է մայակը, այսինքն հենց մայակն է մեզ պետք, բացի այդ մենք պետք է համ մեր նպատակներ ունենք, որ լորդին սպանում ենք, ես իմ հաճույքի համար լորդին չեմ սպանում, որ գյուղ ազատագրվի, չէ, ես սպանում եմ լորդին նրա համար, որ մայակս հետ վերցնեմ, որտեվ մայակը շատ կարևոր բան է, չեք հասկանում ինչքան։ Մայակը բեսամ կարևոր է մեր համար։ Իսկ բացի մայակը, մեզ նաև անհրաժեշտ է ձեր լայքերը։ Հա, ժողովուրդ, ձեր լայքերը, տեսնենք ինչ ա լինում, վերջը այս ամեն ինչի, ու ինչքան կարանք շուտ վերջը տանք այդ լորդի, տեսնենք ինչ կլինի, նրա վերևում էլ հենց այս սրանից է գտնվում, ժող, այս սրանից, այս սրանք պիտի նետով կրակեմ ու պայթում ա, լորդի կյանքերն էլ գնում ա։ В общем, երկար վիդեո մի քիչ ստացվեց, բայց դե լայքերը կդնեք, հուսամ, կբաժանորդագրվեք ալիքին, ձեր հետ ես Էլիով գեյմինգը, մի խոսքով հուսամ ձեր դուրը եկավ այս սերիան, օ, երկու հատ կռավատ կա ստեղ, դե մի հատ արագ քնե, հա, ասում է տարածքում հրեշներ կան, արդեն, օքեյ, պարզ արդեն ինչ հրեշներ են, բայց դե, ասենք խոսքի, այն բանը ստեղ էր, այն լավ էր էլի այն բույսերը ստեղ էին, առաջ այդ բույսերին դրել էր, թեկուզ եւ շուտ են մեռնում իրանք, բայց դրել էր ինքը, որ գոնե իա տունը պաշտպանեն, այսինքն իա տանը մոտեցողներին կդրտում գցում էր, ու ես, այսինքն իա տանը կարան մենակ խաղացողները մոտենան, գիտեք խի, որովհետեւ այս խաղի մեջ ավելի զոմբին, օրինակ, որ զոմբիին խփեիր, կկար մի հատ կկծեր, կսատկեր, ու լուբոյ կենդանը, որ ինքը մի հատ կծում է, ինքը այդ կենդանին ավտոմատ որ ջոգում է, մեռնելու է, փախնում է։ Իսկ մեր պես խաղացողները մեռնում են, ծնվում են, ու այսինքն իրանք ուղեղ ունեն, մտածում են։ Դրա համար ինքը նենց էր դրես մոբերին, որ մենակ մտածողը կկարանա ներս գործի իա տուն ու հասկանա ինչա կատարվում։ Այս մոբերին էլ դրել էր որպես պաշտպաններ։ Ույ, ձեզ տիրոջ։ Մի խոսքով ժողովս լայքերը դրեք, բաժանորդագրվեք այս բամ վիդեոյի համար, հուսամ ձեր դուր եկավ, արա եկեք, ես սենց բանը շատ-շատ ուշ եմ անում, բայց եկեք մի հատ արագ այսենց անենք, թող այդ զոմբիներն էլ քիչ են մեռնում։ Հա, ճիշտ է, այսենց։ Դե այս եղանակ փոխելը հեչ, ինձնից է կախված զուտ նրա համար, որ ես գնացեք, է, վառվեք այդենց։ Հերթով մեռեք։ Մի խոսքով լայքերը դրեք, ձեր հետ Լիով գեյմինգն է, ցտեսություն բոլորիդ, մյուս սերիայում լորդի գլուխն ենք կտրելու։ Ցտեսություն բոլորիդ։ Արա հոп, գնաց դու, ո՞նց ես կտրում։ Արա չեն թողում հանգիստ ապրեմ։ Ցտեսություն բոլորիդ, ախ, ախ։ Վազանք, վազանք ստից։ Մի խոսքով, ցտեսություն բոլորիդ, ժողովուրդ, ձեր հետ Լիով գեյմինգն էր։ Ձեզ շատ եմ սիրում, գիտեք։ Ցտեսություն բոլորիդ։